Բարի երեկո, սիրելի հանդիսատես, բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Շանթի եթերում կրկին վիտամինակումն է, ես ուզում եմ ձեզ ներկայացնել մեր հրաշալի հյուրերին։ Հայաստանի Հանրապետության հունաոռոմեական հմշամարտի հավաքական ձերծափարությունները Լևոն Ջուլֆալակյան, գլխավոր մարզիչ, օլիմպիական աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն Roman Amoyan, Hayastani Harapetutyan 2011 թվականի լավագույն մարզիկ, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի փոխ չեմպիոն, օլիմպիական խաղերի երրորդ մրցանակակիր։ Արսեն Ջուլֆալակյան, Հայաստանի Հանրապետության 2011 թվականի երկրորդ լավագույն մարզիկ, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի երրորդ մրցանակակիր։ Արտուր Ալեքսանյան, 10 լավագույն մարզիկներից մեկը, աշխարհի երիտասարդների չեմպիոն, Եվրոպայի մեծահասակների արծաթե մեդալակիր, Գևորգ Ալեքսանյան, միջազգային կարգի մրցավար, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, Գյումրիի մարզադպրոցի տնօրեն։ Սափարություններ, ժողովուրդ, ձեզ մի ուրիշ տիպի։ Ես այսքանը բարերով այն որ դժվար եմ կարդում, դուք ոնց եք ես արել, էլի այդտեղ արդեն գալիս հաստում։ Դուք մեր հպարտություն եք, ես սեղանը որ նստած եմ, ես համար շատ կարևոր, հա։ Ինչպես եք, ժողովուրդ։ Լավ, շնորհակալություն։ Մեզ համար շատ թանկ հյուրեր եք դուք, ինչով կարա զբաղվի հիմա այս սեղանի կողքից հավաքված այս թիմը, խնդրում ներկայացեք, որովհետև օլիմպիական խաղեր Անգլիայում 2012 թվականի պատրաստվում եք, նախապատրաստվում եք, որ փուլում եք։ Մեզ էլ է շատ հաճելի գտնվել Վիտամին կլուբում, իրոք մեզ համար այս տարի շատ պատասխանատու տարի է, օլիմպիական խաղերի տարի է, որը հիմնականում դա համարվում է սպորտի բարձագույն, ասենք, գագաթնակետը, եթե կարողանում ես նվաճել օլիմպիական խաղերի, ուրեմն առաջի տեղ։ Կոնկրետ այս պահին պատրաստում ենք վարկանիշային մրցաշարերի Եվրոպայի առաջնության, որից հետո նոր պարզ կլինի, ինչ կազմով ենք մասնակցելու օլիմպիական խաղերի։ Առ այսօր մենք դեռ ունենք մեկ վարկանիշ, բայց ցկտելու ենք հնարավորինս շատ, բոլորին հայտնի է, 7 վարկանիշի հնարավորություն ունենք, 7 քաշային կարգ է, փորձելու ենք կանենք մաքսիմում, դա ժամանակը ցույց կտա։ Հասկացա, դե մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, հաստատ գիտենք, որ այդպես է լինելու, հա։ Ուրեմն այս տիտղոսները, որ ես կարդացի, հասկանալի է, որ կյանք պետք է ներդնել սրա մեջ, որ այսքան տիտղոսներ վաստակել, իսկ հմշամարտի ձեր իմացածները, այդ ամեն ինչը դուք կյանքում առօրյայում փորձում եք, ընդհանրապես օգտագործում եք, այնպես առիթներ լինում, հա։ Որպես ըմբիշ ասենք կյանքում, մենք մեզ օգտագործենք, ասենք այդ հնարքները, տրյուկները, բան կյանքում, չէ, փորձում ենք ավելի ավելի, չգիտեմ, ասենք մարշուտքի մեջ ինչ-որ մեկ ասում է, փողը փոխանցի, ասում է, արի քեզ փոխանցեմ, դու փոխանցի, դե դա ինչ-որ տես բան է։ Շատ է դաշկի, բայց հիշեցիք մի երկու դեպքի ստումը, որտեղ երկար եք գնում։ Դե մենք ձեզ մաղթում ենք հաջողություն, մենք ձեզ մաղթում ենք լիքը մեդալներ, ոսկե մեդալներով դուք պետք է վերադառնաք օլիմպիական խաղերից։ Ծափարում ենք եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետության հունաոռոմեական հմշամարտի հավաքական շնորհակալություն, որ դուք եք, շնորհակալություն ձեզ շատ։ Մեզ մոտ այսօր մերի օծանելիքների խանութների ցանցը։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո բոլորին։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք լավ եք, չեմ հարցնում, ինչպես եք։ Ջի, լավ չեմ, իրոք ես մի տեսակ։ Պաստորեն պետք էր հարցնել։ Ոչ մեկ որ չհարցրեց, ես չհասեցի պատասխանեմ։ Ահա որ նեղվում եմ ես կողքից։ Մասը։ Մենք բոլորս համոզված ենք, որ դուք լավ եք։ Ա, չէ, լավ, օքեյ։ Ատես բոլորը համոզված, ես եկ գնում, վարի եմ գնում։ Լավ, ողջունում եմ ձեզ մեր օծանելիքի խանութների ցանցը։ Ահա։ Նշեմ, որ մեր ցանցը համագործակցում է բազմաթիվ աշխարհահռչակ բրենդերի հետ։ Ահա։ Նաև ասեմ, մեր շատ սիրելի կանանց մեկ ամսյակի հետ կապված ունենք բազմաթիվ անակնկալներ, նվերներ, մինչև 50% զեղչ ամբողջ տեսականու համար։ Այնպես որ կսպասենք բոլորին, ինչու՞ չէ, ոչ միայն կանանց, նաև կամարքանց։ Դուք ասում եք 50% զեղչ, օրինակ լսել եք, չէ՞, որ միշտ 50% զեղչ է լինում խանութների վրա, ժողովուրդը ասում է, հա ինչ, թանկացնում են այդ ժամանակ ապրանքը, դնում են 50% զարման նույն գինը։ Բացառվում ա, դա մեզ չի վերաբերվում։ Ես չի, օքեյ։ Բայց դուք չեք ասում ուրիշ խանութների մասին տեսոր տեսնում։ Ոչ, մենք խոսում ենք միայն մեր անունից։
Օծանելիքների խանութ, իրականում դա ինքը միայն լավ բաներ է, թե լավ հոտ է գալիս այդ խանութից, այսպես ասեմ, այսօր մեր դալիչից շատ արտակարգ լավ հոտեր է գալիս, օրինակ ինչ եք կարծում, դուք պատասխանատու եք ինչ որ չափով այս լավ հոտերի համար, որ հիմա կանգնած է։ Կարծում եմ, որ այո։ Կարծում եք, որ այո։ Իհարկե։ Լավներ։ Եվ բացի 50%-ից ակցիաներ էլ ինչ-որ։ Այո, բազմաթիվ նվերներ, անակնկալներ, բոլոր կանանց եւ աղջիկներին սիրով կսպասենք, համեցեք։ Բոլոր ովքեր գալիս են ձեր մոտից ինչ-որ բան գնեն, նրանց սպասում է անակնկալ։ Բոլոր կանանց եւ աղջիկներին, այո։ Ուտո բացում են, չկա ուտանելիք, անակնկալ։ Բացի։ Նաեւ այստեղ ունենք մի փոքր անակնկալ մեր կողքի սեղանակիցներին, աղջիկներին, ավելի ճիշտ խնդրեմ փոխանցես։ Օ, Ջեզլին։ Այո, Ջեզլին եւ Հասմիկ Կարապետյանին։ Սիրով կսպասենք մեր սրահներում, համեցեք։ Շատ լավ, ես սկսան տանջվեմ իրանք, օքեյ։ Շնորհավոր, ժողովուրդ, շնորհավոր։ Ծափարությունները մեր օծաներիքների խանութերի սրահ։ Եվ այսպես դիմավորում ենք մուլտիվիտամիններ Արմուշ եւ Վաչե։ Սկսեցինք մեր մուլտիները շարքը եւ այսպես պատկերացրեք իրավիճակ շատ խուլ, հերավոր գյուղ։ Շատ խուլ, դաժե քյոր։ Հերավոր գյուղերից մեկում։ Պարիոր ապո։ Պարիոր, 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 պարիոր։ Ապո։ Մոտեց սոտովիկա։ Սոտովի, սոտովի կա, բայց մեջ ռոպե չկա։ Այդ իսպես չած հավատալեմ, տուլերը տենա մեզ ինչ հավապշես, ինչ հերա։ Հաջորդ իրավիճակը, որ ուզում եք սիրով ներկայացնել, հայր և տղա։ Արստի շպրոպկի կը չես գրեմ, այդ մարդու վրա վանստես նորմը։ Բայց հանգստացիլը։ Վայ պապ ջան։ Արա, այդ ի՞նչ ձև ես քշում, արա, սաղ կամերաները նկարել են, արա քեզ։ Ձև չի այ պապ ջան, ոնց կարող այդ ձին նկարեն։ Ասում եմ, սաղ կամերաները քո ավտոն են նկարել։ Այ ցավը տոնեմ ուշը դիրեմ էլ է հեր ջան, այդ փողոցի վրա կամերա չի էլ է։ Արա, փողոցի վրա չէ, մաշտով մտել է սուպերմարկետ, սաղ կամերաները նկարել է սուպերմարկետը, չես համար, չմարա։ Շառնակ մենք մեր մուլտիվիտամինները եւ ասպես պատկերացրեք պետ ավտոտեսուչը։ Գնոս փոսկոնիկի։ Թոմասյան ձեր паստա թղթերը։ Շեֆ ջան, ի՞նչ են կարեց, ավտան են։ Ոնց կարմի լուսի տակով է սարընցը, ի՞նչ է սարը, паստա թղթերը դլլլ։ Ներնեմ կյանքիդ, մի ոպե մեծ զանգեմ, էլ։ Եվ ուր ես, ոչ միտը մի զանգ, ես չեմ խոսալու։ Հալո, մի։ Այ մարդ, ես չեմ խոսալու մի զանգ։ Հալո։ Շեֆ ջան, ես անգի չեմ խոսալու։ Հեսա մի ոպե տալսեմ։ Հեսա տալսեմ։ Շեֆ ջան, խոսա էլի։ Խնդրում եմ, մի հատ խոսա էլի։ Հալո։ Այո։ Ովո։ Երա գժվել ես, արա մորը, տես զանգում, արա այսի անասին, արա։ Շառլոկ մեկ մեր մուլտիները եւ ձեզ ենք ուզում ներկայացնել աշխարհի ամենաբարի ռեստորանի տերը։ Բարյոր ցավը տանեմ։ Բարև։ Մենք վաղը միջոցառում ունենք ձերն օբյեկտում, էլի ցավը տանեմ։ Մի հատ խնդրանք, գիտեմ, որ ընդունված չի, պրոստը մենք ասենք ես մի հատ խնդրանք, էլի ասենք չենք կա, մենք լիմոնադի ցեխ ունի հորողպերս։ Մենակ լիմոնադը կլի, մենք մերը բերենք, էլի գիտեմ, որ ընդունված չի։ Հաշկա ցավը տանեմ, բերեք։ Ցավը տանեմ։ Մեկ էլ ասենք ես չեմ կարում, էլի ուրիշ արախը, ինչը մեր տնական փագը ցարը չիլնում, ցավը տանեմ, չեմ կարո՞ղ եք էլ արաղը մեր կողմից բերենք, էլի ցավը։ Հարց կա, բերեք էլ ախպե ջան, պապս ընս թոնդրի խորոված է սարկում, ապենից ուտում ես, նրիվ թոնդրի ապենից խորովածն են մեր կողմից բերենք, ես եկա տանք պալչիկի աբ։ Հարց կա, ցավը տանեմ, ցավը տանեմ, մեկ էլ ընս տատս, մեկ էլ ցավը տանեմ, տատս ընս կանաչի է թխում, մեր թխած կանաչին բերենք, էլի ախպերս, մեկ էլ ախպերս այդի ջոգի, որ հայա մեկ է հերս ընս հորած պանիրա հորու, որ բերենք էտել մեր կոմից, մերնեմ սրտի դեպ, որ այդքան բերում ենք սեղան աթորն է, բերենք մեր սկածերսները, եթե կարելի է տան ատմոսֆերալն էլի նկարը, մեր
cafere bereng, lățeng, călni, țavă. Harșca, țavă. Mergem sărti, te știi, bani, martă, zdumekel, țavă, ta ne-mi iep, jamana, cu ne nazgânang, notar, mi-a tima un nou zeva, kerpenkes, obiecte. Harșca, țavă. Ձեզենք ուզում ներկայացնել մի մուլտիվիտամին, որը կոչվում է ցանկացած հայկական սերիալ։ Այ, գրողը տանի, Վասպուրը ինձ պաստորեն խապեց։ Այ, գրողը տանի, ես այդ սխալել թույլ չեմ տա, ես այդ սխալել թույլ չեմ տա, դե կտեսնես Վասպուր կողալը, դու կտեսնես։ Ստոպ, նկարվացա։ Լավ դե հելնեմ տուն, հելնեմ կնի կստոմի ադվանանի, տնեմ հաց մաստնի։ Հաջորդ իրավիճակը, որ ուզում ենք ներկայացնել, կատարվում է դիսկո ակումբում։ Պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ դիսկոյում։ Կյանք, հա ասա, իրար է տժանք, նիչ այլ է տժանք իրար է, ույ, բա ինչ կխմես կյանքս, դե ինչ որ դու, եղ կրես բոմժնով իրարա, Every day I'm shuffling. Շարունակ մենք մեր մուրջիները և հաջորդ իրավիճակ ունեն պատկերացրեք շենքում։ Ալո, հա, պրիվետ, լավ, դու ոնց ես։ Դուք, դուք, դուք։ Հելը կներես դուրը ծեցմ է, չպ, չպ, Բարև ձեզ։ Բարև։ Ես Եհովայի վկայեմ, եկել եմ մի քիչ Եհովայից խոսանք։ Արդեն խոսում եմ աղբերս, ցավը։ Եվ ամենավերջի մուլտին, որ ուզում եք շատ սիրով ներկայացնել, պատկերացրեք իրավիճակ դեղատանը։ Բարի օր, բարի ձեզ, բարի ձեզ։ Սավտանեմ ժոգի դեմ ինչ ունեք։ Ժոգի դեմ խնդրեմ այս դեղամիջոցը, ուղղակի ինքը մի քիչ պաբոշնի էֆեկտներ ունի։ Տալիս է պոչկեքին, էլի, դրա համար այս պոչկեքի համար այս միզամուղը խմում եք, պրոստը ինքն է պաբոշնի էֆեկտներ ունի, սրտի մոտ արիթմիա առաջացնում, դրա համար այս արյունը մածուցիկացնող այս դեղն է խմում եք, պրոստը ինքն է պաբոշնի էֆեկտներ ունի, տալիս է ուղեղին, դրա համար ուղեղի շրջանառությունը արյան լավացնելու համար այս դեղը, որի պաբոշնի էֆեկտը իշյազն է, իշյազի համար այս երկու դեղը, իշյազի դեղի համար այս նրանք էլ առաջացնում են պաբոշնի էֆեկտ, բակտերիաներն են սպանում օրգաններում, դրա համար այս մի հատ նարինը վրի զապիվատը սանում այս դեղը, թեթև մի երկու հատ անտիբիոտիկ, ես էլ հակասնկայինն ու իր թաշախուշտը, ցավը տանը։ Բարի աղբերս, ես քանը խմեմ, ես կմեռնեմ։ Դրա համար էս սաղ լցնում ենք էս դագաղի մեջ, ցավը տանը, հա, վեկա լաքերս։ Սիմբ եմ արտակում մուրցիներին են վաչը և արմուշը։ Կարճ ինվորմացիա մեր գործ ընկերոչ մասին։ Ֆասնետում սկսվում է նոր ակցիա։ Մինչև մարդի 8-ը զանգար իր արտերգիր 20% զեղջված սակագներով։ Ինչպես նաև ավտոմատ համակարգից օգտվողները կարող են ստանալ մինչև 30% կանխավճարային բոնուսներ։ Մանրամաս ընտեղեկությունների համար զանգահարել 54-73-20 հեռախոսի համարով։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդ իրավիճակը պատկերացնենք, ուրեմն դեպք ըմբշամարտի պարապմունքի ժամանակ։
Բարձր։ Ինչ ես ուզում, տղա ջան։ Ես ուզում եմ դառնամ բարեց։ Բարեց դառնալու համար դու դեռ շատ փոքր ես։ Կներեք, բարեց դառնալու համար դուք դեռ շատ փոքր եք։ Հա, բայց ես շատ աշխատասեր եմ։ Վախ, աշխատասեր։ Այ դուր եկավ, ես կլինեմ քո տրիները։ Պարզ է։ Պարզ է։ Դե թխիթո գա։ Ահ, մի վստահիր դիմացինին, մի վստահիր։ Եղավ։ Եղա։ Դու բացի ես գալ ինչ-որ սպորտի գնացել ես։ Այո, բոքսի։ Բոքսի ուժեղ կլինես, այլ խփիտանամ։ Ահ, ում եմ մի վստահիր։ Ուրեմն լսիր, իսկական ամբիշի ակաժերը պետք է ջարդած լինի։ Ես քո ակաժերը կջարդեմ։ Հա, բայց դա ի՞նչ պարտադիր է։ Չա ակաճառես, թե չէ գլուխդ կջարդեմ։ Իմ ակաժերը ջարդված են, ես եւ ես ոչ մի ցավ չեմ ազգում։ Ոնց դուք մի ցավ չեք զգում։ Ոչ մի ցավ։ Вообще։ Вообще։ Բախ մամի։ Լավ, ես համաձայն եմ, ականջներս կջարդենք։ Ես հանուն եմ շամարտի պատրաստ եմ, նույնիսկ մազերս կտրեմ։ Ոայ հորս տար, վեսի մազա։ Հա։ Ռամպայման կկտրես։ Չեմ հասկանում, դու բարրեցես թե բարրեց։ Ռամպայման կկտրես։ Եղավ։ Ու հիշիր, ամբիշը պետք է ունենա ամուր թիկունք։ Ես ունեմ ամուր թիկունք, իմ քերին դեպուտատ է։ Լավ, արդեն շանսեր կա, շանսեր կա։ Ու հիշի, ամբիշը պետք է լինի շատ ճկուն, ճկուն պետք է լինի։ Հլը մոստիչի։ Հա, բայց ես մոստիչն չգիտեմ, ես դուք իջեք ցույց տվեք, ոնց է մոստը, մոստիչն էլ ես իջնեմ։ Անպայման ես իջնեմ։ Հա, նա ցույց տվեք։ Չես իջնում, ջանդամ իջնես։ Հասարակ խնդիր եմ քեզ տալի։ Պատկերացրա փողոցում ինչ-որ մեկը հարսակվում է քո վրա, ինչ պետք է անես։ Դե ես մի անգամ իսկ մտնեմ ոթքի հնարք։ Ի՞նչ, բայց բարբի մեջ խփել չկա։ Արա ի՞նչ բարբա, ասում եմ փողոցում, արա քուչի կռիվա, ով ոսկոզի կխփի, կարմիա թե թարս չրփի։ Պարզա։ Լավ։ Ու հիշի տղա ջան, անվշամարտում կարող ինչ-որ մեկը քեզ հավասարակշռությունից անի, բայց դու դուրս չգաս։ Կարող է ինչ-որ մեկը քեզ ասի, այ պրուժին, այ հիլոտ, այ փոքրամասնություն, այ ամանի չոտ, կայ քիսա, կարող ասի բուն, կարող է շատ բան ասի, կարող ասի բներ, բայց դու հանկարծ չնկճվես, լսար այ բուն։ Եղավ։ Չնկճվես։ Եղավ։ Եղունդ կտրածա։ Հա, լտենա։ Օպա։ Մի վստահ ելեմ ասում գրողը քեզ տալու։ Արա գնում եմ ես, вообще չեմ ուզում պարապեմ քո։ Հետարի։ Գնա մեջքս ցավը։ Այդ ապերական հետարի։ Չեմ գալու։ Ես քեզ գրկաբաց եմ ընդունում հետարի։ Լավ։ Իհարկե։ Մի վստահի գրողը քեզ տանի։ Ուրեմն լսի, եթե դու այս տեմպերով շարունակես, դու կգնաս Գերմանիա եւ կմասնակցես լուրջ մրցումների։ Եթե ես այս տեմպերով շարունակեմ, կգնամ Գերմանիա բուժվելու։ Հալա բայ լացքան։ Հա, իդեպ, դու սիրած ամբիշ ունես։ Հավաս չունեմ, Ռոման Ամոյանը։ Ա, Ռոման Ամոյանին այսքան հասակից գիտեմ, այսքան ժամանակից։ Այսինքն երեք եմ հետը ծանոթացել։ Բրուժին։ Այո։ Բայց դու կամքի տեր մարդ ես։ Այո, եթե դու իմ մոտ պարապես, դու կմասնակցես Եվրոպայի առաջնությանը։ Լուրջ, դա իմ երազանքն է, ես միշտ երազել եմ Եվրոպայի չեմպիոն դառնալ։ Բայց հանկարծ պարապմունքների ճուշանես, ես չեմ սիրում հանդուրժել։ Չէ, չեմ ուշանա, ես մեքենա ունեմ, ամեն օր մեքենայով կգամ։ Ինչ մեքենա է։ Դորջար։ Ոս դու Նիվա ունես։ Հա։ Արա բեր քես ուզում Եվրոպայի առաջնությանը մասնակցես։ Ո՞տ է սարայ փողը։ Պատկերացրեք այսպիսի մի հետաքրքիր շատ խնդալու իրավիճակ՝ պատմության քնության ժամանակ։ Հաջորդը։
Բարև, Եկատերինա. Բարև. Ինչպես ես? Ինչպես եմ? Հուլիոս Կեսար. Չէ, հարց չեմ տալիս, քննությունը դեռ չի սկսվել. Քննությունը չի սկսվել? Լավ եմ, անորվալ դուց ես. Լավ, ուրեմն սկսվել է։ Ուրեմն Հուլիոս Կեսար։ Նախ նստի։ Քաշի։ Մենակ ես բադը չես քաշում։ Տոմս քաշի։ Ես ուրե քասի։ Ես ինչ էժան կայֆերի մեջ ես պրովեսեր։ Տոմս վերցրու։ Հա։ Դուր ինձ։ Եվ այսպես քո առաջին հարցն է կայսր Ներոնը։ Ներոնը ազգությամբ ով էր։ Անգլիացի։ Ոչ, հռոմեացի։ Դեմի մի քանի տարն եմ սխալած ընդամենը։ Ինչ ճիշտ է։ Լավ, երկրորդ հարցը՝ մարդը եւ տիեզերքը։ Մարդը եւ տիեզերքը։ Մարդը։ Մարդը եւ տիեզերքը։ Պատասխանն է այո։ Ինչ է այո։ Է, ոչ, ոչ։ Ոչ։ Լսեք, քանի որ դա պատասխան չի, այսպիսի մի հարց. Ով է եղել պատմության մեջ առաջին տիեզերագնացը։ Պատմության մեջ առաջին տիեզերագնացը։ Նա մի օր։ Մի օր, երբ նա արթնացավ, այնպես եղավ, որ Նա իր ընկերներով էր ուրախ։ Նա լավ մարդ էր, ինքը իլիկ էր մանում։ Եվ ուրախ, ինքը արխային մարդ էր։ Արխային մարդ էր։ Եվ զանազան բաներ տեսած կյանք ուներ, և մի օր, երբ վախ ընկավ դրա մեջ, նա պուկ փախավ։ Լավ, հուշում եմ, գա, Լեդի Գագա, ես ասեմ, ոչ, Գագարին, Լեդի Գագարին? Չէ, սխալը։ Սխալը սուշում։ Երորդ հարցը։ Երբ է տեղի ունեցել չարտիստական շարժումը և որտեղ։ Չարտիստական շարժումը։ Անգլիայում։ Անգլիայում։ 1830-ական թվականներին։ Ապրես, ճիշտ էր։ Ճիշտ էր։ Ճիշտ էր։ Զուգը դիպես։ Լավ, երկրորդ տարբերակը չասի։ Ինչ էր երկրորդ տարբերակը։ Բատուտ։ Ինչ բատուտ։ Դուրս եկեք, ես ձեզ անբավարար եմ նշանակում։ Անբավարար։ Այո։ Բա ինչ եմ ստանում։ Հենց այդ է, որ ոչ մի բան չեք ստանում։ Հալավ դի։ Չեմ դնում։ Դի։ Չէ։ Դի կնյատակը։ Չէ ասում եմ։ Հալա կնյատակը ես դի։ Չէ ասում եմ։ Ոչ չես դնում, դի կնյատակը ես դի։ Չեմ դնում։ Ակեզ ես ինչ է գնում, ոս գնյատակը ես դի գնում։ Չեմ դնում։ Ախպրպես։ Լսեք, ես
ձեր հաճախումների համար ձեզ կարող էի թույլ չտալ քննության ներս մտնել։ Տեսել եք ձեր անվան դիմաց մատյանում ինչ է կատարվում։ Հա ով է իմ անվան դիմաց մատյանում դրեբը։ Դիմաց գրեբը, հիմա, այք ես բան, խմաց ենք եղե, աղջուշնիկա եղե, մի բան հարել եմ։ Մի անգամ մի բան անում ես, չորս անգամ գրում եմ, հետի ջնջի գրի ի։ Այսինքն։ Այսինքն, ի ովը գրեբը, ջնջի։ Դուք պատրաստ եք եկածերնա, գնացեք այստեղից։ Երի հարցեր դու թարախ։ Լավ, ով է առաջինը հայտնաբերել Ամերիկան։ Ամերիկան, Ամերիկան առաջինը Մորքուրիս Մարտն էր։ Հետո արդեն Մորքուրը ընկսա գնացին, արդեն 7 տարի է, լավ են, լավ են, նորմալ։ Ոչ, Ամերիկան հայտնաբերել է Քրիստոֆոր Կոլումբոսը։ Չէ, չէ, Բաղրամյան Վանիկ։ Լավ, ուրիշ մի հարց, երբ է մահացել Ստալինը։ Ստալինը, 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 ցերեկը։ Ես նկատի ունեմ որ թվականին։ Հա, չէ, չէ, լավ, եսի նկատի ունեմ ցերեկը։ Լավ, այդ ձեր անունը Եկատերինա է։ Ինչ գիտեք ռուս կայսրուհի Եկատերինայի մասին։ Ոչ մի բան չգիտեմ ես իրա մասին։ Ոչ մի բան չգիտեմ, ոչ մի կասետը չեմ նայել։ Չափրիտ մեջ մի քիչ պայվ ապշե։ Սնդրը մարդը խուժոնը մարի։ Լավ, նորմալ հարցարտում։ Երբ է սկսվել երկրորդ համաշխարային պատերազմը։ Երկրորդ, երկրորդ համաշխարային պատերազմը 1900… Չիշտա։ Չիշտա, 1900… Հետի գիտեի։ Միատ շատ պարձ հարց եմ տալիս, ով էր մակեդոնացու հայրը։ Պապան։ Չէ, դուք ոչ մի բան չի գիտեք, գնացեք ստեղից։ Հա, դու ինատում ենց հարցր ես տալի, որ պատասխանները չի իմանամ։ Դե լավ կնես, կս պատասխանները ասեմ տենամ դրա հարցը գիտես։ Փորձենք։ 14։ 7-ին գումարած 7։ 15 ցանած 1։ Պարապեք։ Չեք ստանում դուք, չեմ նշանակում, չեմ դնում ձեզ, գնացեք։ Հալ դի եմ։ Չեմ դնում։ Դի գնատական ես։ Չեմ դնում։ Գիշս դի գնատական ես։ Չէ ասում, չեմ դնում։ Հատ գնատ կամարստա ես ավար։ Գնատ կեզ ինչը գնումար մետ գնատական դնում։ Չէ, չէ, չէ։ Արա դի գնում։ Չեմ դնում։ Արա գնատական։ Չեմ դնում։ Արա մի փոք գիտեմ, որ ասում եմ դի։ Ասում եմ չեմ դնում։ Ինչ։ Ինչ, ինչ, քնությունը ավարտված է։ Մի քնությունը պրծել է։ Հա։ Ա նորմալ ես դու ոչ լուրջ մոս խփոտի գա։ Կասեմ Շնորհակալություն արգելի հանդիսատես, այս շաբաթ այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն, եթերում